Paolo Capelloni bari lui sreștăcnele starorine catacier Gucian Șurș, regizor Herecia Gasparian, hamachambele patani handisate sitatroni, hasunie bazma vastag de rasannerin. Vorung fahuț megbemum handes cenjekel. Nergaiatman arachneha a vorin șaterne spasel, tehicunena noiemberi tasne iotin. Tarna chesor, amel nergaiatsu, vor de hoci focuscica, vor de ca marte. Իր կենսագրությունը, իր ես աշխարհում լինելու պատճառը և հանգամանքները և արել ենք տրադիցիոն, ճիշտ է, նոր ձևի նորացնելով տրադիցիաները, բայց իսկական թատրոն ստեղծելով, ոչ թե ամեն ինչ խցկել, ամեն ինչ օգտագործել, որտեղ դերասանը կորում է։ Իմ նպատակն է, որ դերասանը լինի, երևա և փայլի։ Ներկայացման գլխավոր հերոսը կեղծիքի միջոցով ներխուժում է օտարների կյանք և մոլորեցնում բոլորին։ Սակայն Հրաչյա Գասպարյանը բեմադրություն է արել սիրո, խանդի, ռոմանտիզմի և հիասթափության մասին։ Այն ռոմանտիզմը, որը ապրում է կնոջ մեջ մինչև վերջ, մինչև մահը այդ շունչը կնոջ մեջ կա, դա այն հեքիաթն է, որ մենք այսօր մոռացել ենք, և ուզում եմ անպայման դա վերականգնել։ Ռեժիսորի խոսքով այն դերասանները, որոնք ընդգրկվել են ներկայացման մեջ, աստղեր են, նրանք հինգն են և թատրոնում են 50 տարուց ավելի, ունեն կենսագրություն և կարոտում են բեմը։ Տարօրինակ կատակերգություն, որովհետև այնտեղ ինչ-որտեղ նաև տխուր պահեր կան այս մարդկանց կենսագրականի մեջ վերծրած, բայց ընդհանուր առմամբ կարելի է ասել, որ կատակերգության ձևով է լուծված, բավական հետաքրքիր պիես, բավական խաղարկում դերասանների համար, և ի ուրախությունից մի քանի տարի գործ չանելուց հետո վերջապես որոշեցին մեր թատրոնի տարեց դերասաններին զբաղեցնել, և բոլորս հինգս էլ գործող անձիկ տարեցների մեջ ենք մտնում, մեծ բավականություն ստացանք աշխատանքի պրոցեսից, որովհետև հետաքրքիր էր, և ռեժիսորն էլ գոհեր, որովհետև իսկապես ինչ խնդիր տալիս էր անմիջապեսի կատարերացվում, այնպես որ անհամբեր սպասում ենք առաջնախաղին։ Արև Սանթրոսյանի խաղընկերներից մեկը դերասանուհու եղբայր Արմեն Սանթրոսյանն է։ Միասին առաջին անգամ չեն բեմում։ Զբաղված են եղել «Հիշիր վաղվա օրը» դրամայում։ Դերասանուհի խոստովանում է, երազել է նաև հոր, Պարույր Սանթրոսյանի հետ խաղալ, սակայն դա նրան չի հաջողվել։ Արմենի հետ խաղը ինձ համար և պատիվ է, և պատասխանատվության զգացում է, և նաև հաջողություն է, որովհետև մեկս մյուսին կես խոսքից հասկանում ենք, թե աչքերով, թե խոսքով, թե շարժումներով։ Ներկայացումն Արմեն Սանթրոսյանին տեղափոխել է երիտասարդություն, ինչպես ինքն է ասում, բարի ժամանակներ, երբ թատրոնն իսկապես թատրոն էր, երբ աշխատում էին մտածում, կերպարներ ստեղծում և ստեղծագործում։ Ես ուզում եմ իմ կերպարով կանանց զգուշացնել, որ ինձ նման, իմ դերակատարի նման տղամարդկանց լարած ցանցը, ծուղակը, հանկարծ չկնենք։ Ես ուրեմն մի խեղ, իբր թե խեղճ, իր ընտանիքը կորցրած, ամեն ինչից զրկված է, եկել է մի տանիքի վրա, որտեղ դիմաց ապրում են երկու կանայք, որոնք քիչ թե շատ ունևոր են, և նրա նպատակն է, որ նրանց հետ ապրի, նրանց հաշվին ապրի, այդպես էլ լինում է։ Դերասան Արամ Մաթևոսյանի մարմնավորած կերպարը փորձում է գլխավոր հերոսին համոզել ինքնասպանություն չգործել, ինչը նրան իհարկե հաջողվում է, սակայն բոլոր հերոսները հետո են հասկանում, որ իրականում իրենց խաբել են, իրենց ջանքերը զուր են եղել։ Չենք ուզեցել ուղղակի ծիծաղացնել, անհոգ ինչ-որ ծիծաղել թողնել, մենք ուզեցել ենք, որ մարդիկ մտածեն, որ այսպիսի բան էլ կա, այսպիսի պրոբլեմներ էլ կան, որ մտածեն, որ կյանքը ճիշտ ապրեն, այդքան բան, և պետ չի ինչ-որ մտածել, որ գալիս է կոմեդիա գրած, չէ, պետք ամբողջովին ծիծաղել բան, չէ, ուղղակի սա շատ, Հրաչյա Գասպարյան ճիշտ ասեց, մեզ բան տխուր կոմեդիա է, շատ տխուր կոմեդիա է, վերջո այս ամեն կոմեդիայի մեջ ինչ-որ դառնություն կա, ինչ-որ տխրություն կա, որը բոլորին մտածելու տեղի է տալիս։ Դերասանները սիրով են աշխատում ներկայացման շուրջ, փորձերի ընթացքում անգամ առողջական խնդիրների մասին են մոռանում, իրենց առույգ և լավ են զգում։ Մենք դերասաններս մեր տարիքի իրար շատ կարոտում էինք, որովհետև
ամեն մեկս մի տեղն էս մի փոքրիկ դերով դե արդեն որ մեծացել ենք նենց մեծ դերեր արդեն հիմնականում ջահելներն են խաղում կարոտում էինք իրար բայց որ Հրաչ Գասպարիչը մեզ հավաքեց մի տեղ մեր համար տոն էր տոներ որ ամեն օր պիտի գանք փորձի իրար երեսի կարոտներս էլ կառնեինք դա կոմեդիա ճիշտ է լուրջ խնդիրներ է անդրադառնում խնդիրների է անդրադառնում բայց թեթև գործ է պետք է որ որտեվ իմ ժողովրդին հայերին այսօր պետք է մի քիչ թոթապեն որտեվ շատ դարդոտ է առանց են էլ են գլխից դարդոտ ազգա մեր ազգը հիմա առավելևս որտեվ ծանր վիճակներ ենք ապրում պետք է որ գոնե մերթ ընդ մերթ թեթև մի բան լինի որ կարողանան մի քիչ գոնե ուրախանան մի բանի վրա գոնե ուրախանան կարծում եմ որ դրանով մենք մի լավություն արած կլինենք մեր հանդիսատեսին մեր ժողովրդին ես այն կարծիքին եմ որ յուրաքանչյուր մարդ իր գործով պիտի ապացուցի իր հայ լինելը եւ իր վերաբերմունքը այս ամեն ինչի նկատմամբ Հարուստ երկխոսություններով, իտալական կոլորիտն ամբողջացնող երաժշտությամբ, դերասանական փայլուն խաղով եւ ռեժիսորական հետաքրքիր մոտեցումներով ներկայացման ստեղծագործական կազմը արվեստասերներին հորդորում է այցելել Պատանի հանդիսատեսի թատրոն, դիտել Բարի լույս հրեշտակներս բեմադրությունը, որը դրական լիցքեր կհաղորդի բոլորին։ Անժելա Համբարձումյան, Հովհանես Մկրտչյան, Armenpress։